Մենք գտնվում ենք այդ վերակայման, վերագործարկման ժամանակային շրջանում։ Ուրեմն այդ 25920 տարվա մեջ Հայկը արդեն մեկ շրջափուլ կատարել էր 12 թվականին, այո, եւ արդեն կառուցում էր իրեն նոր պարույրը։ Այդ նոր պարույրը արդեն պետք է վերակայել, վերահաստատել, վերահիմնավորել այս աշխարհի աշխարհակարգը, վերաձևակերպել։ Այն, որ հայ ժողովրդի գիտակցության մեջ Մհերը, այո, այն որ մտել էր քարի տակ 12000 տարի առաջ, այո, այն վերջապես դուրս եկավ։ Մենք բոլորը սպասում էինք նրանց, նրան, Մհերին էինք, չէ՞, սպասում։ Մհերը դուրս եկավ։ Այո, արդեն դուրս է եկել, 2 օր է։ 2 օր է դուրս է եկել։ Սենսացիոն բան եք ասում, պարոն Գևորգյան։ Մհերը դուրս է եկել։ Հիմա կասեմ ավելի, ուրեմն, մասնավորված։ Մհերը դուրս է եկել։ Դուրս է եկել եւ ինքը դուրս է եկել ոչ մենակ, այնպես ինքը, ինչպես ասել է, որ հրամանք կա, որ երբ աշխարհը կքանդվի, նորից կվերաշինվի, հրամանք կա, որ դուրս գանք այդ տեղեն։